փոքրամասնությունների խնդիրն է, որ ինչպես մենք կարող ենք ազգային փոքրամասնություններին ներառենք ցուցակում, մեկ է մի օր վերջի պահին կարող է այդ ազգային փոքրամասնության ներկայացուցիչի նկատմամբ ճնշում գործադրվի եւ նա որոշի հանի իր թեկնածությունը։ Եթե նա հանում է, արդեն ինքնաբերաբար այդ ցուցակը հնարավորություն չի ունենում մասնակցի, այսինքն տվյալ քաղաքական ուժը զրկված է լինելու մասնակցի ընտրություններին։ Սա լրացուցիչ իրենց ձեռքում փաստորեն գործիք է, որով արգել են իրենց համար չցանկալի կուսակցությունների մասնակցել։ Ֆինանսավորման խնդիրները, գրավի, ընտրագրավի խնդիրը նույնպես մենք բարձրացրեցինք։ Իրենք, չէ, վերջնական պաշտոնական դիրքորոշում իրենք չհրապարակեցին, իհարկե լսեցին, իհարկե գրառումները կատարեցին, ամբողջ այդ մեր նշած հարցադրումները իրենք իրենց մոտ գրառեցին, հավաքագրեցին, որից հետո տեսնենք ինչ պետք է լինի։ Դա ես չգիտեմ, կային իրենց կողմից հարցեր, ճշտող հարցեր, որ միգուցե նախթանք միջոց է այդ տեսախցիկների տեղադրումը, միգուցե տեսախցիկները չապահովեն, մեկը կանգնի տեսախցիկի առջև եւ այլն, մենք ասացին մի քանի տեսախցիկներ, մի քանի տարբեր տեղից հնարավոր չի որ կարողանան իրենք փակել, համաձայնվեցին։ Ընտրացու ինչպես չէ, մենք իրենք փորձում են հարցերով պարզաբանումներ ստանալ, մենք պատասխանեցինք իրենք, մեր հետ եզրահանգումը մեկն էր։ Նույն ընտրացուցակների վերաբերյալ իրենք չեն տեսնում, որ այդ արգելք չկա։ Նույն դիտորդների եւ ԶԼՄ-ների ներկայացուցիչների այդ սահմանափակման վերաբերյալ իրենք համամիտ էին։ Այնպես չի, որ ես ասում եմ, իրենք ունեին հստակ պաշտոնական դիրքորոշում, բայց հարց ու պատասխանի միջոցով այդպես էր ընկալվում։ Պետք է Պոստան ջան, մասնավորապես ընտրացուցակների օգտվյալության մասնակցած քաղաքացիների ցուցակներ հրապարակման հետ կապված ուսանությունները հղում են անում Վենետիկի հանձնաժողովի, որ Վենետիկի հանձնաժողովի ստորին հրապարակելու մասնավորապես այդ կետին իրենք կանտրադարձան, ինչպես մեկնաբանեցին իսկապես, իրենք հակասություններ են տեսնում։ Չէ, իրենք որևիցե հակասության մասին մեզ չեն հայտարարել ընդհակառակը, եւ իրենք նաեւ ասացին, որ երեք իրենք հանդիպել են նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ եւ որոշ պատգամավորների հետ, եւ իրենք փաստորեն հանգում են այն եզրակացության, որ եւ հասարակական կազմակերպությունները եւ հիմնականում ընդդիմադիր բոլոր ուժերը ունեն մի հիմնական սկզբունքներ, որոնք համընկնում են, այսինքն թե ընտրացուցակների, ստորագրված ընտրացուցակների հրապարակումը, թե փակ համամասնական ցուցակը, թե տեսախցիկները, թե դիտորդների եւ ԶԼՄ-ների հետ կապված հարցը, թե այս փոքրամասնությունների հետ կապված խնդիրները, իրենք գտնում են, որ դրանք փաստորեն մտահոգություն են համատարած, եւ այս համատարած մտահոգության վերաբերյալ կա միասնական դիրքորոշում բոլորի կողմից։